ձեզ այսօր խոսելու ենք մտքի և խոսքի կապի մասին։ Մի նախապես մի քանի բան պայմանավորենք, առաջի մասը ես ուր ասելու եմ, այդ ընթացքում հարցեր չեն հնչում։ Ես ուղղակի նկարագրում եմ, ասենք կենտրոնանում ենք, հասկանում ենք ինչա, դրանից հետո այնտեղ ներմուծ սկսվել է բառախա, այդ առանցքում կարող հարցերին պատասխանենք, եթե լինի։ Ինչպես տեսակ առաջի մասը ոսոր մեր կարգնա տրեյնինգի, ամբերել ու մեր վերնագիրը, բայց ստեղ շարունակությունը մենք բերում ենք հայերենով։ Ինչ ենք բերում հայերենով, որտեղ մենք մտածում ենք մեր մայրենի լեզվով, հա։ Սա այն բառն է, որ ամեն օր մենք օգտագործում ենք, անհայտ ես տրեյնինգը սկսելուց բարեբարով օգտագործեցի։ Եկեք հասկանանք, ինչու բարևեր, ինչպես բարևեր, և բարևեր, և որտեղ բարևեր, հա, եկեք առաջի հարցից սկսենք։ Ես ձեզ կհրավիրեմ, հա, որտեղ պետքա ոնցով հարցին պատասխանեմ, ես ձեզ հրավիրում եմ ես հարցին պատասխանելու, հա, միջոր տարբերակներ հնչեցնենք, մեկ է պարտադիր ձեռքով, հա, ձեր բարձրացնելով, որտեղ շարունակության մեջ մենք կտեսնենք, հա, երբ որ մենք գնանք բառախաղին, այնտեղ մի քիչ էմոցիոնալ ֆոն կա, պետքա ձեր բարձրացնելով լինի, որ ստացվի, հա, մեր ֆրեյմինգը։ Ինչու բարևեր տարբերակներ։ Հանդիպումը սկսելու համար, որ ոնցով ֆիքսենք, որ այս բառից սկսվեց կամ խոսակցությունը կամ համար։ Այլ տարբերակ։ Հարկակես ցույց տալիս դիմացին հանդեպ, որ իրան տեսել ես, բարևում ես։ Հետա դա զգապ ստանալի համար։ Ինչպես բարև էր։ Գրխում բարհակ կանաչելով ձերքով ձերցերքնով։ Եվ բարև էր։ Հանդիպումը։ Խոսքը սկսել ձեռնաչ։ Հա սորավա բարևում ենք սկզբում, չէ։ Եվ որտեղ բարև էր։ Դորինակ ասենք, բարևում ես մեկին, ասպես դրնիս ներս արի, նոր բարև էր, չէ։ Եվ տարդապեր, որոշում ինչ-որ արումով։ Կա չէ տեզ ման, ասպես դրանդեմը, դիմացինք առաջ, այսկան մենք որպեսի հասկանանք ինչպես բարևենք, որտեղ բարևենք, հա, և երբ բարև, պետք հասկանանք բարևը ինչ է։ Հետ եմ բառնա, որ մենք ամեն օր օգտագործում ենք, բայց արդյոք մենք գիտենք բարևը ինչ է։ Թե մենք գիտենք դեպքեր, ուղղակի այդ դեպքերով ասում ենք, հա, ես դեպքում բարևում ենք, ես դեպքում չենք բարևում, թե մենք հասկանանք բարևը ինչ է, արդեն ավտոմատ այս հարցերին ավելի հեշտ է պատասխանում։ Իմ այս հարցին ինչ որ տարօրինակ բան ձեզ լևում է, ինչն է տարօրինակ։ Ինչ է, ա չէ։ Բայց ինչի է, եթե ես այո պատասխանեմ, ինձ մի տեղ ուրիշ խոսք եմ ելել։ Որտեղ այո, այո, եթե ես գրեմ ուղղակի խոսք, ես պետք է գրեմ։ Ուղղակի խոսք ասում ենք։ Հիմա պատկերացրեք դատավարությունը, մեկը գրանցում է դատավարության խոսքը, և խոսքը հնչում է այով։ Խոսք գրանցողը ոնց է գրանցելու։ Ոնց որ ասում ենք, եթե գրանցես, նշանակման դա գրական չի, պաստաթուղթը։ Այսքան ստեղ տեսեք, մեր մոտ ասենք խոսքի և գրելաձևի բարերը առաջանում, ես ասում եմ ինչ է բարերը, բայց չգիտե ես ինչին, ենթադրում թե էյով գրվի, բայց ես այով եմ ասում, հա, եթե ես էյով ասեմ, եթե ուղղակի խոսք, Սիմոնը ասեց, ուղղակի խոսք, ինչա բարև, ուրեմն այով պետք է գրել, որպես այով ասեց, օքեյ։ Լավ, ստեղ սահմանում ենք, միշտ այս բանը խնդրի դրվածքը, մենք այսինքն հիմա չենք դիտարկի ինչ էր բարևը, չենք փորձի բացատրել, բայց մենք հասկացանք, որ պետք է հասկանանք բարևը ինչ է, որտեղից ավտոմատ հետևի, հետևել հարցերի պատասխանները։ Հա մենք կարանք մտացենք, այս հարցերի պատասխանը։ Սա մեր խնդրի դրվածքնա։ Այս կնով նկարագրենք մեր խնդրի դրվածքնա։ Պետք է հասկանանք բառը, որպեսզի այդ բառի կիրառությունը կամ երևույթի կիրառությունը հասկանանք։ Անցնենք մտածողության ձևերի։ Սա ինչ-որ օրինակ է, տարբերակները տարբեր աղբյուրներից կարա տարբեր ցանկ անենք, հա, սենց ասած։ Մենք օրինակալով այս ձևով Wikipedia-ն ասենք հայկական տարբերակից, այս ճանաչումը ասենք առանձնացված է 4 ձև, ուրիշ աղբյուրում կարող տեսնենք ավելի բացված, ասենք 15 տարբերակ, ok։
Am avut nicio gorzoluțiune să am. Hai, în cambiu, când ați văzut alte găcesi și un haide lor de lume, s-a spus că hai, taftul nu mecanism așa. Nu s-o ai smase. Fiscalul s-a dat la marbana ca în cambiu, dar s-a dat să fac prin așa, nu e logică. Nu mai gândi la unul, vei dați acel mătați lucru să am nici. Din mă porțe ne spai mai acal. Model tal, deci modelul patrilea sunt. Patrilea sunt în parc, Parcă mi-e ștarge bavele. Ara, asa, sar. Gorțoluțiune, hete de aici. Aici parcă îți hanum e. Iercu bar. Iercu bar e mijoțor, sintezum e. Nul bar e, lăsum e parcă mi-e. A, modele hete de aici. Inci asta e modele zișcara cascana. Ha, inci hete de aici, dar am bar. Iete steli barbe, Իմ աստը ճիշտ չի հասկացված։ Եվ ես մյուս բառը, այսինքն իրանց երկու բառ, այն որ սինթեզում ենք երկու բառից նոր բառի իմաստն է, այդքան հստակ չէ, ավելի կաղավաղի։ Okay, այսինքն անկախ նրանից մենք սահմանում ենք, անկախ նրանից այս բառի իմաստը իշխանով ճիշտ է սահմանված, մեկա սինթեզը կատարվելու է։ Okay, բառը վերցնում ենք, սինթեզում ենք, նոր բառը դնում ենք բառի մեջ։ Այս մոդելը բազա Այս մոդելին շատ նման է, օրինակի համար, եթե ես հատուկ օրինակ չունեմ այստեղ, դու կարող ես ինքդ, եթե մենք ճապոներենում վերցնենք ինչ որ մի սիմվոլ, ասենք մարդու սիմվոլը, եւ մի ուրիշ սիմվոլ, որ առանձին մի ուրիշ բանը նշանակում, եթե դու սիմվոլները կցնելով իրար, մենք ստանում ենք նոր բան։ Հա, այսքան էս նույն մեխանիզմը։ Ու պայմանական եմ ասում, չեմ ասել ուղղակի դա Սա առանձին իմաստ ունի, սա առանձին իմաստ, հա ամեն մեկը միակ բառ է։ Այստեղ ամեն մի սիմվոլը կոնկրետ բառ է։ Սա կցնում ենք իրար հետ, ստանում ենք նոր բառ։ Okay, բայց չի նշանակում, որ ճապոներներենում կարաս ցանկացած սիմվոլ կցնես, ստանաս նոր բառ։ Okay, կարաս հակառակ փորձ անես, կցնես պատական գեներացիա, ու սկսես մտածել, մի բան ստացվում է, թե չէ։ Հա, բայց պատահի չի, որ ստացվի։ Դեռ մի հետ եմ ուզում անենք այս մոդելից, հա, եթե մենք ուզում ենք մեր նոր սինթեզը կատարել ճիշտ, այսինքն նախնական բառը իմաստը պետք է ճիշտ սահմանված լինի։ Ինչքան աղավաղված է ինքը սահմանված կամ ինչքան մոտավոր է, այսինքն եթե վերցնում ենք երկու բառ սինթեզում ենք նոր բառ, մոտավորությունը ավելի գնալով մեծանում։ Ստեղից ինչ ենք հասկանում, հա, այդ ամենակարևոր հետևությունը։ Եթե ունենք երևույթ, Երևույթի մասին մտածելու համար պետք է երևույթին պարտադիր անուն տալ։ Okay, որտեղ եթե ինքը անուն չունեն, ամեն անգամ պետք է փորձես երևույթը նկարագրել, նոր այդ երևույթը օգտագործել, չէ՞, իրա պետք է անուն տալ, որ կարողանանք հետ մտածել։ Եվ այստեղ կարևոր նաև ճիշտ անուն տալ, որ այդ անունը չասոցացվի նաև ուրիշ երևույթի, հա, նաև անուն տալու ճշտության հարց կա։ Ինչ կտան այդ անունը։ Եվ հակառակը ունենք մենք մի անուն, որը գիտենք, օրինակի համար բարևը, պետք է բարևը կապենք իր ճիշտ երևույթի հետ, որ այդ բարի միջոցով նաև հետո սինթեզվի նոր բառ կամ նոր հասկացություն ու մենք ճշտությունը բացելու։ Այսինքն սինթեզը սենց դենց գնալ, դու ուզես թե չուզես, նոր միտք կառուցել ես, այդ նոր միտքը ասել ես։ Հա, եթե ուզում ես ինչքան ինքը տրամաբանական լինի, այդքան նախնական այս երևույթ եւ անուն կապը պետք է ճշգրիտ լինի։ Թե ճշգրտությունը ոնց են չափում, ես դրա մեխանիզմը չեմ կարող։
da? Թե կուզ ամեն մեկը կարա ինքը իրանով մտածի, արդյոք ես այս բանը երևույթը ճիշտ եմ պատկերացնում, դա կարա բավարար լինի, ինքը մտածի ասի, լավ չեմ պատկերացնում, փորձի պատկերացնել. Միջև անգամ եթե մեկի պատկերացում մյուսին ինձ տարբերվի, դա կարևոր չի, հա, վերցնենք ընդհանուր մեխանիզմ չկա, թե որնա ճիշտ, հա, ուղղակի մի անգամ եթե մտածես, դու համարես ճիշտ, համարին դա բավարար է, ճիշտ, օքեյ։ Հիմա վերցնենք մի օրինակ։ Վերցնում ենք բաժակը։ Այսքան ինչ է նշանակում բաժակը, հա, եկեք այդ մեր օրինակ պատկերացնենք բաժակի վրա։ Այսքան ոնց են իրան բերում վերացական մտածողության, այսինքն առաջին հերթին պետք է կատարենք վերացարկում, աբստրակցիա։ Այստեղ միշտ հիշեք, որ վերացական եւ աբստրակտ նույն բանն է։ Այսինքն եթե այս բաժակը ես ուղղակի վերացարկում չկատարեմ, իմ մտքի մեջ թե ինչ է բաժակը, ես կասեմ, սրանք տարբերվում են իրենից։ Եթե վերցնեմ բաժակը սայա, ուսո սրան նման չի, ուրեմն սա բաժակ չի։ Բայց ես երբ որ նայում եմ, ասում եմ, սա բաժակ է, սա էլ ուղի այսքան ես ինչ եմ կատարում, վերցնում եմ ես մի բաժակը, դրա վերացարկում, թե ինչ է բաժակը։ Եվ հետո տալիս եմ ես մուսը, ես ասում եմ, սա էլ է բաժակ։ Ինչ է տեղի ունենում վերացարկման ժամանակ, այսինքն վերցնում ընդհանուր մասերը, որը կարևոր է, եւ ոչ կարևոր մասերը թաքնում, հա, generalization, ընդհանրացում եմ կատարում։ Ինչ եմ ասում, սա սպիտակ գիները կարևոր չի, որ այս երևի մասը ասես կորուսումն է, դա կարևոր չի, դրանք ամբողջ այդ ինֆորմացիան թափում են։ Զանգուտ ապանցիկա կարևոր չի, ռուսեվա կարևոր չի, օքեյ, որ ոչ հենց այս ձևը կարևոր չի, կարևոր է ուրիշ ձևներ, օքեյ, սա վերում abstraction։ Ինչ ունենա կարևոր չի, ոչ ունենա կարևոր չի, օքեյ։ Հիմա ինչա կատարում, պատկերացնենք սենց, հա, եթե ես այս բաժակի abstraction-ը կատարել եմ, կարևոր մասերը առանձնացրել եմ ես։ Հիմա ինչ որ մեթոդով կարող ես այդ մասերը կարողանում եմ այստեղ նկարել։ Ես հիմա չեմ նկարի, բայց կարող եմ նաև նկարել, չէ՞։ Այն հիմնական մասերը, ու ինչ որ մեկը կարա նայի, ու ասի դա բաժակը։ Օքեյ։ Հիմա դեմ առաջ մենք ուրիշ դիտարկում կարողենք վերցում ենք մարդուն դեմք, իրական դեմք, հիմա վերացարկում ենք, կատարում ենք ժպտացող մարդ, այս կնայում ենք, ինչ անում ես մարդը, ժպտում ա, մնացածը ես չեմ ասելու, գործեք դուք ասել, ոքե սերից մենք հասկանում ենք, չէ, որ մարդը եմ ժպտում ա, սա այնց վերացարկում ա, որով փորձել ենք ուրիշ ձևով նկարել, ոքե ստերում չէ լավ։ Ուրախ էր, կտրեցինք։ Տրվուրը։ Հանցինք հաժորդ։ Հորենացինք։ Տրվուրի երեն կավելացինք, ժորենացինք։ Մայստեղ։ Հիմա ձեր բարձացեք ուղղակի սա տխուրա, տխուրա։ Հա, տխուրա։ Տխուրա։ Աչքերա։ Ովա ամանցանում տխուրա։ Ձեր բարձացեք։ 1 2 3 4 5։ Մնացածը կարծիք չունեն, թե ամանցան չեն։ Հարցը որ է ուրախա։ Ուրախա։ Մարտ։ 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 Ես չեմ ասում մարդը, ասում տխուրա, թե ուրախա։ Օրինակ շոգոպլենք կարի, չի կարի։ Չէ։ Շոգոպլենք կարի։ Լավ։ Ովա կարծում, որ ես երկուսից սայա ուրախը։ Ես տեսնում առաջին մի քիչ պարտակված երկուսին։ Եթե ուրախ։ Ինձ համար երկրորդը ավեշակ ջղային, դե ուրախ չէ։ Որտե՞ղ ածքի։ Ես այդ ջղային ավելի, սա ուրախ ավելի։ Հա, համաձայնում եք դրա հետ։ Մենք շենքի մենք։ Հակառակն էս տեսնում։ Ջղային տխուր։ Ջղային սա։ Տխուր ջղային։ Տխուր ջղային։ Օկեյ։ Օկեյ, հարցում եք 60-ում։ Տխուր ջղային։ Բավականին ես ճշտության մենք ստանում ենք, որ սա ուղղակի է սա։ Բավականաց։ Օկեյ, ընդհանուր հարցում եմ կատարում։ Ասենք այս abstraction-ը արդեն ինչ մատրագրակի վրա է կապված։ Կասեմ, որ առաջինը տխուր է, միշտ ուրախ, բայց երկրորդը բարգացած
Ok, դեմ անդեղ ուրի եւ ուրախի միջև տեսանք, չէ՞ տարբերություն։ Ուրախի ունքեր ավելացեցին։ Այնքը ոնց որ ժպտում է, բայց քերավնացիչը քխրել։ Դա խուժ է, իրանը։ Հա, այսինքն ախմած է դրանից, հիմա դու ոնց ես abstraction-ը դու մեջ Երկրորդում ավելի շատ քնածա, առաջինում առաջինը հոգիների գիտացը, երկրորդը քնած։ Okay, տարբերակները շատ են, ես հասկանում եմ, ես մտերիմ, բայց կարևորը այն է, որ մենք փորձում ենք, հա, իմաստը։ Հա, իրականում մոհացումը սա սենց է, որ ակի կարող է համազայդին եք ամջրել, իրականի ստացեցիք, հա, մեծ ամաստությունը սա սենց է եղել, բայց ամեն մեկ ունի իր պատկերացման ձևը, հա, ամեն մեկ ունի իր վերացարկման ձևը, ու չկա մի ձև, որտեղից հասկանում, դա զուտ է վերացարկում, որպես էլ դա հասկանում։ Okay, այսպես թե խնդիրը հիմնականում դա է, հա, որ մենք ունենք վերացարկում, այսինքն դա վերացարկում ուղղակի մարդու պատկերը չի որպես ֆոտո ուղեղի մեջ, ունենք որպես ֆոտոշեփ անում ատում, հա։ Մենք այս աբստրակցիան ենք անում ատում։ Այո։ Այսինքն մենք կարող ենք ստեղ մտածել, հա, սա զարմացած է, սա տխուր է, հա, կարևոր չի որ մեր բոլորինը համակնում։ Հիմա եկեք մի քիչ ավելի բարդ իրավիճակ պատկերացնենք, որ մենք ունենք տարբեր երևույթների աբստրակցիաներ ուղեղում։ Հա, ամեն մի աբստրակցիա կարելի է նաև այս ձևով չէ՞ նկարել, մենք հասկանում, որ հնարավոր է սենց նկարել, կողքիրը նայ եւ հասկանա։ Չեմ անգամ ընդհանուր մարդկանց վերցում ենք, որի զարգացողության չափը չենք, չէ՞, հաշվի առնում, խառը վերցնում ենք, հարցում ենք անում, բարձրում սենց բան կա, որ նա չափություն կա։ Այսինքն ամեն երևույթը մենք հասկանում, որ ինչ-որ սենց դիտեսք կարող ուղղում ունենա, օքեյ։ Թե դուս պատկերի ձևով չէ, չեմ անգամ կարող զգացականալ դու նկարես, որ պատկերը սենց ստացվի, օքեյ։ Հասկան մենք ունենք տարբեր երևույթներ եւ այդ երևույթերի վերացարկումը ուղեղի մեջ։ Հիմա ինչ ասացում ենք արանք այդ երևույթները մենք կոմպոզիցիա անենք։ Մենք ուրիշ միտք հավաքենք։ Չէ՞ որ իրականում հենց այդպես է լինում, այսինքն այս վերացարկման գնումը ամենատուսուն ուղեղի մեջ, ես տեսնում եմ, որ սա նույն բաժակն է։ Հիմա ես կարամ այդ տարբեր երկու հասկացողություններ վերցնեմ, կցնեմ իրար, ստանում եմ նոր հասկացողություն, չէ՞, դրանց միջոցով։ Եվ դեն շատ կցնելով կարա ստացվի մի կոմպոզիցիա, չէ՞։ Ստեղ վերում եմ Պիկասոյի օրինակը, որ ինքը այդ նույն մեթոդով ստացել է իր կոմպոզիցիա։ Դա համարս ակոշում է աբստրակտ նկար, չէ՞, աբստրակտ նկար, այսքան ինչ արի, աբստրակտ չի նկարը նշանակում, որ ինքը մեզանից կտրված նկարը, չէ՞, նշանակում է վերցրել է ինքը այն աբստրակշները, որ մենք ուղեղի մեջ ունենք, այսքան ինքը ոչ թե տեսել է երևույթը, նկարել է նույնությամբ, այսինքն ոչ կարևոր էլեմենտներն էլ հետը, չէ, եթե սա վերցնեմ նույնությամբ նկարեմ, կստացվի, որ թափանցիկությունը սև լինել, ես նույնությամբ կնկարեմ։ Դա բաժակ լինելու, բայց ես ուզում եմ բաժակ նկարել։ Հիմա ես կարամ ինչ անեմ, ավելի լավ բաժակ նկարելու համար միգուցե պետք է իրա կարևոր բաները նկարեմ, չէ՞, երկրորդական բաները չնկարեմ։ Ուղղակի եթե այս մեթոդով գնում ենք, ստացվում է աբստրակտ, հա, նկարչությունը։ Ինչպես կար աբստրակտ մտածողություն, հա, հիմա ես նկարել մի հետաքրքիր պատմություն կա նաև, երբ որ որոշում են ամերիկան, երբ որ որոշումը Իրաքի վրա հարցակվի, այդ որոշման դահլիճում կապվածալինում ես նկարը։ Այո, իրանք չեն կարողանում ոչ մի ձև որոշում կայացնել, որ պետք է հարցակվեն։ Հա, սա պատերազմն է նկարված այդտեղ, լրացում ասեմ դեպքում։ Իրանք, ուրեմն, փակում են, չեն, չգիտեմ, որտեղից են գլխի ընկնում, հա, վարակույները ուղղակի փակում են նկարը, միանգամից որոշումը կայացնում, որ դիտի հարցակվեն, օքեյ։ Մենք արդեն պատկերացրինք, չէ՞, սա ոնց կարող ազդել, այսինքն այստեղ կար որոշակի վերացարկում։ Ինքը փորձել է, որ ոչ կարևոր էլեմենտները թափի, եւ այն վերացարկում իր ամենը շուկա արտահայտել է նկարի մեջ։ Եվ այս նկարը մենք պրակտիկայում տեսնում ենք, այս պատմությունով կամ կարող ենք չենք տեսնում, հա, կամ այստեղ պատմություն։ Կարող ենք դիտել կամ ուզել չգիտեմ, կամ մի հատ ուրիշ փորձ դնել տեսնենք։ Օքեյ։ Պատմում են, որ դա այդպես է, այս նկարը խանգարել է հարցակվելու որոշում կայացնելու, փակելու ու կապ կարծվում եմ ուշ։ Գնացին բարոշ։
Հիմա եկեք փորձենք հասկանալ այստեղ ինչա գրված։ Այս բանի սպանությունների քանակը կազմել է 5%։ Ձեր բարձացրեք, ով ա ուզում նկարագրի այստեղ ինչա գրված։ Ձեր բարձացրեք, մենք ինչ-որ մի կարծիք ասեք, ոնց որ կարծում եք։ Ասեք։ Ընդհանուր հանցագործությունների տոկոսն, համակից 5% սպանությունն է։ Հա, այսինքն, ստեղ լավ է, հա, հարց առաջանում, եթե մենք ունենք 5%, եթե տոկոսը մենք հասկանում ենք ինչա, տոկոսը պետք է լինի ինչ-որ մի բանի, այսքան տոկոսը։ Հա, մենք հիմա գիտենք, որ 5% ինչ-որ մի բանի կազմում է, բայց ստեղ նշված չի ինչի 5%, այսինքն 5%-ն է, չէ՞։ Այսինքն ստեղ ինֆորմացիայի բաց կա։ Չէ, ստեղից դա ենք հասկանում, չենք կարող ենք ասենք, այս նախադասությունը կարդալով մենք ինֆորմացիան հասկացանք։ Չենք հասկանում, ինչի 5%-ն, այսինքն այս ստատիստիկան մեզ ոչինչ չի տալու։ Սպանությունը չի ասում, մարդկանց, կենդանիների դերերի հաշվի։ Այո, մարդկանց։ Իմացի կարող։ Հիմա նախադասությունը նայեք սենց, հա, այս տարի սպանությունների քանակը աճել է 5%-ով նախորդ տարվա նկատմամբ։ Հիմա սա վերելուց ենք, ինչ ա նշանակում։ Նախորդ տարվա սպանությունների, հա, այդ քանակի նկատմամբ 5%-ով աճել։ Ստեղ կա թերի ինչ-որ մի բան։ Որը նոր ասեք, որը նկար նախորդում։ Նախորդ տարվա սպանությունները ինչքան %-ով կազմեն, ինչի նկատմամբ, այս բացումը ծերելի կա։ Ստեղ ինչի նկատմամբ բացը կա։ Այդպես սպանություն բառը չկա, նախորդ տարվա սպանությունների նկատմամբ չկա դրած սպանությունների բառը։ Դե ենթադրվում է, կոնտեքստից ենթադրվում է, ստեղ ոչ դուք եք ասում։ Ես էլի կասեմ, որ չի շեշտում, որ մարդը մարդը չի։ Օկեյ, մարդը կարևոր չի, լավ, մարդը շատերից լրացրեցինք, հա։ Ես ու դեռ արդեն մարդը կամ ընդհանրապես, հա, սպանություն, եթե կարելի է դա համարել սպանություն։ Ինչ ենք հասկանում։ Ինչ ենք հասկանում այս նախադասությունից։ Նախորդ տարի ինչ-որ թիվ ա եղել, ու այդ թվի նկատմամբ այս տարի 5%-ով ավել ա եղել։ Հանցագործությունն ավել ա եղել։ Հիմա փորձենք գիտենք նախորդ տարի որակավորումն է, հա, դրանում։ Սպանությունը շատ։ Եթե սպանությունը լավ բան ա, հիմա լավ բան ունենք։ Չէ, սպանությունը մենք գիտենք որ լավ բան ա։ Չէ, ստեղ սենց բան։ Եկեք ավելի աստրացի չանք, հա, մենք։ Այդ կարգի պետք չէ սպահել, գիտենք որ լավ բան ա։ Հա, ստատիստիկայում շատ շատ նման հանդիպում։ Ձեր նախ հստակ է, որ անցած տարվա համակին քանակ ավելացել է, բայց կարելի է նաև տենդենսը, կարող դրանից առաջ 10% էր, այս տարի 5% է։ Այսպես է ստարում եք, ասեն լավ է թե վատ է։ Սա ինչո՞ս է նրան։ Չէ, բայց իմ ամենի որ աճը է։ Կարող է ասել, օրինակ եմ վերցում, անցած տարի 1000 էր, այս տարի դառավ 1500-ը 50, չէ՞։ 1050։ Ես կարամ ասեմ, լավ է թե վատ է ինչ-որ։ Նայես թե սպանությունը ինչ ենք սահմանում։ Ոկե, դա դեման կարող է։ Սպանությունը սահմանում է, որ վատ է։ Ուրեմն վատ է։ Ամեն տարի սպանությունների աճը ասում է 5%։ Աճը ասում է 5%։ Սրանքան կարթեն երկրորդ նախորդ տարին է նկատվում։ Ձերքով, ձերքով, երեխե, ձերքով, հետո ավելի դժվար է լինում։ Ասամամլե։ Այստեղ արդեն ասում է ամեն տարի սպանությունների աճը, այսինքն նախորդի նկատմամբ 5 տարով աճում է, չգիտեմ, կոնտեքստից երևի ընդհանրապես, որ 5%-ով նախորդից աճում։ Իմ կարծիքով թերի չկա։ Օկեյ, հիմա թերի չի, բայց ամեն տարի օրինակ ունենք նույն ստատիստիկան, հա, անցած տարիներ էր, չէ՞, այդ ասում, ամեն տարի սպանությունների աճը կասում է 5%։ Այսինքն ամեն տարի ստատիստիկան չի փոխվում։ Նույնն է։ Հիմա կարող իրա որակական ինչ-որ գնահատական տան, հա, իրի լավ հավատ է։ Չէ, նույնն է, ասում լավ է։ Նախ 5% ամենաճելը ուսանա պաշտպանապես աճում։ Դա ամենաճելը աճում արդեն վատ է։ Արդեն վատ է, բայց կարող է աճությունը ավելի արագ է աճում։ Բնակչության աճի համեմատ սա է վատ։ Դե բնակչության աճի մասին ստեղ ոչ չկա բավականաչություն, աճը դեռ նվազում է, հա, այդպես ոչ ինֆորմացիա ստեղ չի տալու։ Այստեղ ամեն տարի նախորդ պայմանը նկատմամբ աճում է, ամեն տարի սպանությունների աճը կազմում է 5%։ Դա ամեն տարի 5%-ը կազմում է, ոչ թե նախորդ պայմանը։ Նախորդ պայմանը նկատմամբ։ Մենք կարող ենք սա որակավորել։ Իհարկե, այո, շատ ճիշտ է։ Դե ասես աճը նշանակում է նախորդ, օքեյ, նախորդ պայմանը նկատմամբ։
Ավելի բարդ է որակ, բայց ինքը կարող է կոնտեքստը իրականում, էլի։ Բայց մետա ինքը ստույգ չի, մենք եթե ամեն տարի ինքացնում, մյուս տարի կարող է 6-7%-ով աճում։ Այս օրվա մեր խնդիրներից ամենակարևորն է լինելու, որ փորձենք էմոցիոնալ կապը անջատենք։ Այն մենք կարդացինք իր ծնունդվելով, սա արդեն գնաց միանգամից էմոցիոնալ կապ։ Հա, օրինակ մեկի մոտ գնաց էմոցիոնալ կապ երևի թե, ենթադրում եմ, որ ոքի աստվածացում չէ, դա չեն քննարկում, հա։ Մենք չենք էլ քննարկում, որ փորձում ենք էմոցիոնալ դաշտը կտրել, հա, ոքի բառը փորձում ենք հասկանալ։ Հա, ինչ ա գրած, ոնց կարելի է ոքի կարդալ հասկանալ։ Ոքի մեր որտեղ մեր խնդիրը ենա բառ եւ միտք կապը հաստատել։ Ուղղակի դու նույն բանը գրել, եթե դիմենք կարդանք եւ չհասկանանք, դա ենք ելնի, որ ես անգլերենով բացեմ, կամ չէ՞ ճապոներեն, ու մենք դիցու տարերը գիտեմ, բայց բառերը չեմ իմանում, ասած ինչ որ արտահայտություններ անեմ, ասեմ աստվածաշունչ եմ կարդում։ Ինչ որ հնչումներ կհնչեն, որ իմոտ ոչ իմ ան չի աշխատի, ոչ մի լոգիկա, ոչ մի դրամաբանություն, ես ասեմ աստվածաշունչը կարդում, ոչ էլ գիտությունը։ Ոքեյ, իմ ասում ենք չենք գիտություն։ Փորձում ենք միտքը կարդալ, հա, դե գիրքը գրված է, պետք է կարդաս, չէ՞, եթե ամեն քրիստոնյա ասի, պետք է սա կարդա։ Ամեն քրիստոնյա պետք է ասի, մենք ոչինչ չպետք է կարդա։ Օքեյ, այսինքն հիմա փորձում ենք էմոցիոնալ ֆոնը կտրենք։ Օքեյ, նախադասությունը կարդում ենք։ Հա, եթե հիմա այս սա ամենք, սա էլ հին հայերենից բերենք նոր հայերեն, ապա ոչ մեկը քի չի ունենա, դա էմոցիոնալ կապը չառաջանա, հա։ Հիմա պատկասեք, դու արդեն գիտեք կոնտեքստը, բայց փորձեք էմոցիոնալ կապը ամրապնդել։ Ասում ես դիպաշ չլինեմ, նենց անեմ, որ դու գլխի չընկնեք, որ աստվածաշնչի չի, որ կարողanak միտքը կարդալ ուղղակի առանց էմոցիայի, օքեյ։ Հիմա փորձեք էմոցիայը։ Երբ ցեցին մարտի բազմանալ եկի վրա, երբ դու ստեր մեծան, ով ասում ասիս կը ինչա գրված։ Արդյո՞ք մարտի բազմանցան դու ստեր մարդիկ սկսեցին բազմանալ դուստրը ստեղ զավակի մաստով ոչ կոնկրետ աղջիկ երեխա։ Օքեյ, բայց ունենալով բազմացան, թե ասում ա եւ դուստրը ունեցան։ Եւ դուստրը ունեցավ, դուստրը հետագա մայր դառնա, մայրելի բազմանա։ Օքեյ, ու այսինքն ապում ես այս երկու միտքը իրար հետ, հա։ Եվ սկսեցին մարդիկ բազմանալ, դուստրը ունեցան, հա, որովհետև դուստրը ունեցան 6-ը ու ես դուստրը։ Չէ, որովհետև չկան։ Չէ, ինքը հարցական չկա, հաստատում է, հա, հաստատ։ Ինքը ուղղակի ես ասեմ այդ նպատակով դուստրը ունեցան։ Չէ, ես ուրիշ ձեր ծածկացրեմ։ Հետո ճոս, պատերին։ Ինքը դրանք սկսեցին ու շարունակում են իրենց գործը, քանի որ դուստրը ունեցել։ Օքեյ, այլ դարձի մտքում ասեմ։ Ասեմ, ես ինտերնետը թարգման չի տեսակետը։ Ես նա Օքեյ, կարող եք ցեր նայեք։ Քիշտ նախադասություն։ Հա, բայց քիշտ նախադասություն փորձեմ հասկանալ։ Եթե նային տեղով ունեցան, նային տեղը դեր ես նախադասությունը կարող։ Բայց փորձեմ իմ մի քիչ ուղղորդել։ Մաստերին քարտիկը համարում եմ չէ, ես ուղղորդում եմ։ Երբ սկսեցին։ Երբ ինչ ես ստալի ժամանակը, պահը ժամանակն է, ստորագիծ։ Հիմա երբ եթե կա, դիտարկեն քիչ պահ։ Հա, ժամանակն է սա, էսի պահ։ Իմ ասում եմ, ես սկսեցին։ Հա, սկսելով ուզում եմ տեղը ցույց տալ, ես սկսելու պատմում եմ։ Սկսել, օքեյ։ Եթե ես ուղղորդում եմ, ամեն ինչ ես ասում, սա ճիշտ եմ ասում, կամ սխալ եմ ասում, ուղղորդում եմ։ Մարդիկ բազմանում։ Հա, այստեղ, չէ, ես պահին եմ բազմացումը գնացել մարդկանց։ Համաձայն եմ Երբ դուստրեր ունեցան, ի՞նչ ա ուզում ասի։ Այդ պահին դուստրեր ունեցան։ Նաև այս պահին
Դենց չի ասում։ Սկիզբը բուստրել ունենալ։ Ես սկսեցին մարդիկ, այ մարդիկ բազմ, հատիկ հիշատար ուտես ստորակ է, շարունակություն է սա կբերել, մենք մի քանի։ Այսպես թե ստորակետից լավ առաջի բանը, պետք է մենք հասկանանք, ոչ հարակություն կա, որտեղ ստորակետը նախադասությունը չի բացվում։ Ես ուզեմ կտոր-կտոր գնանք, օքեյ, հա, նախադասությունը կիսատա, կիսատա։ Երբ սկսեցին մարդիկ բազմանալ երկրի վրա, երբ սկսեցին բազմանալ, ես գրեց պատմում, չէ՞ սկսեցին բազմանալ, նա տեղն ու ցույց տալի։ Երբ ուստրեր ունեցան, բազմացան երբ ուստրեր ունեցան, նույն պահին եղավ, թե մեկը մեկի արդյունք։ Նույն պահին եղավ, բազմանալուց է նախադասությունը։ Օքեյ, հետո առաջի իմաստը է տալիս, հա՞։ Ասում է, սրա արդյունքում է ամուսը։ Այդ է, եթե բազմանալը ոնց դեռ ընթացքի մեջ է, այս ուստրերը ունեցան այդ պահին։ Ես պահը չհամարեք գետ, համաձայն եմ, ոքե, քիչ ընթացք տան, հիմա այս ամբողջ ընթացքը այդ սկսելու պահն է, հա, սկսեցին այս ընթացքում մարդիկ բազմանալ, և դուստրեր ունեցան, էլի ես ընթացքում չէ, հիմա մեկ ինձ մյուսը քով կապակցվածություն կա, թե ուղղակի երկու բանը նույն ժամանակ տեղի ունեցան ու վերջ։ Ուստեր ունեցան մտածված այս տեղ պատճառ բնեմանք կա։ Չէ, եթե տեղափոխում են մինչ հիմա այդ գործունեությունը։ Եկեք sense ասենք, հա, երբ մարդիկ ասենք երբ սկսեցին մարդիկ չզարգանալ երկրի վրա եւ դուստրեր ունեցան։ Չէ։ Երբ եկեց հետո երբ Չէ, լա, ոնց ասենք, հա, մի ձեր ժխտենք։ Երբ սկսեցին, երբ ես նախադասությունը Սենց քիչ չէ, սկսեցին դեմ այս երկու վերաբերան արդյունքի չէ բացի, կարող է մեծ ունենալ արդյունքի։ Բազմանալ երկրի վրա, երբ ուսանողին ասել ունենալ։ Օկեյ, հիմա այս առաջինը փորձում ենք ժխտել։ Հա, լավ, չբազմանալ եմ ասում, օկեյ, հիմա հավալը դրանք դառնում է։ Հիմա ասում եմ, երբ սկսեցին մարդիկ չբազմանալ երկրի վրա, երբ դուստրեր ունեցան։ Մտիկան է ճիշտ նախադասություն։ Չէ, որտեվ սկսեցին երկուսին էլ վերաբերվում։ Երբ չսկսեցին բազմանալ, դուստրերը ասեն բազմանում են։ Կամ սկսեցին չբազմանալ, չէ՞, սկսեցին չբազմանալ, եթե սկսեցին այս ընթացքում չբազմանալ, բա դուստրերը ասում են, որ նախադասության կազմի հետ խնդիր կա, եթե սկզբից երկու բառ անենք, մեկ մյուսի հետ ընդհանրապես կապ չունեմ, բայց եթե երբ սկզբից դրված է, իրեն անիջական կապն է։ Օկեյ։ Այսինքն, եթե ասում ենք, երբ սկսեցին մարդիկ չբազմանալ երկրի վրա, ասենք այնպես շրջան եկավ, հա, սկսեցին չբազմանալ։ Երբ դուստրեր ունեցան, արդեն չի ստացվում, չէ՞։ Դեն սկսեցին չբազմանալ, այս պահին սկսեցին դուստրեր ունենալ, էլի։ Այս դուստրերն էլ բազմանում են։ Չէ, կա, չէ, գնացինք առաջ, էսի պարզ էր, չէ՞։ Մի տեսանկյունից նույն ժամանակի մեջ են տեղավորված, երկուսն էլ նույն պահին են լինում, բայց ոչ ակնհայտ կապ կա, չէ՞, որտեղ հակառակը ժխտեցին, ու սիրողը վազդեցություն ունեցավ, բարի բան դրամաբանական։ Օկեյ, ասում որդիները տեսնելը, որ մարդկանց դուստրերը գեղեցիկ են, կին առան նրանց ու ում ընտրեցին։ Օկեյ, նա փորձեմ։ Ով ասում ես մասով իրա կարծիքը ասել, հա, վերլուծի ասած ասած, բայց չեմ վերլուծում, հա, վերլուծում եք մտքի տեսակետից, որ ուղղակի հասկանաք, ինչա գրված, օքեյ։ Ինչ ենք հասկանում այստեղից։ Աստծո որդիները տեսնելով, որ մարդկանց դուստրերը գեղեցիկ են, կին առան նրանց ու մտրեցին։ Ու մտրեցի շարունակություն կդինի։ Չէ։ Վերջակին դա դեր Բաթելիկ։ Մարդիկ տեսան, որ դուստրերը գեղեցիկ են ու նրանց մեջից ընտրություն արեցին եւ ընտրություն արեցին նրանցից ինչ որ մեկի եւ կինա։ Չի կարող կինա մնա չէ բետրեց։ Հա, ու հորը արել են իրենք ամուսնացել։ Դա գեղեցիկներից մեկն է։ Եթե բոլորն են գեղեցիկ, ամուսնացել։ Հա։ Կարան բազմաշտ։ Լավ, Արմեն, ձերքը վերեխեք։ Ուղղակի Աստծո որդիները ստեղ մարդիկ են, ստեղ մտերը ասում։ Չէ, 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 չէ,
Իսկ դիմացինի գարցիկը հաշվի չարան, հա, այդ կաստեր։ Հինարան նրանց, ով ումը ընտրելա։ Դա հիմա նացեցին, մի փոքր ուղորդ եմ, օքեյ։ Հիմա ստեր մի շանկյալ խոսքերը կարան քանում, չէ, առաջի բանը չէ։ Աստո որդիները կին առանց նրան, կին առան նրանց, ում ընտրեցին։ Այսինքն ես ծեցին բազմանը դեպի վրա եւ դուրս տերեցին։ Հիմա աստու որդիները կին առան նրանց։ Հա, ում ընտրեցին նա, չէ՞ մի շանկյալ խոսքը շարունակություն չունի։ Հա, Դավիթ աստու։ Այսինքն ես էլ ենթադրում եմ, որ ստե տեսնելն է, այլի պատճառ այդ եմոթեն կա, ոչ թե նայ, քին չէին առնելու։ Չէ՞։ Ոչ թե նայ որ մարդը դուսը գեղեցիկի, քին չէին առնելու։ Հա, բայց ի՞նչ է գեղեցիկը։ Այսինքն դա հետևում է, հետևում է տեսնելու։ Սպասեք։ Ես նախադասությունից ասեմ, ոչ ոք մի քիչ բան եք անում, այլ կտրտում եք։ Միջանկյալ խոսքերը հանեցին, իրավունքն են, չէ՞, միջանկյալ խոսքերը հանել։ Ինչ են ստանում։ Աստու որդիները կին առան նրանց։ Նրանց ու դուստերը, որ մարդկա, որ դուստերը ունեցան, հա շարունակությունը։ Դա սկզբից դա, ես սկզբի մարդի բազմանալ երկրը, դուստերը ունեցան, դուստեր։ Աստու որդիները կին առան նրանց, դուստերի։ Չէ՞։ Այսինքն կարևոր փաստ է, որ մենք մտրեցին։ Այո, հիմա ասկա նախնական դիտքը հասկացան, չէ՞, որ որդիները կին առան նրանց։ Հա, բա հետագրած, չէ՞ որ կին առան։ Հիմա գնանք լրացումները, ում ընտրեցին, ում ընտրեցից ի՞նչ ենք հասկանում։ Ում ընտրեցին, ընտրեցին մի հոգ։ Մի հոգ ընտրեցին, թե 10 հոգ ընտրեցին։ Թե ում ընտրեցին, դրանք ասում որ ընտրեցին։ Ասում որ դիները, չէ՞ մյուս բան։ Ոնոզան այս ցույց տայ որ օկնակի մարդ հասնա, դե ասեն որոնց ընտրեցին, այստեղ ում մի հոգ է ցույց տալիս։ Ցույց տալիս։ Ասեն կանան ում որ բան։ Մի ռոպե դասպես ասեք, մի ռոպե ու եւ որոնց։ Որոնց։ Լսի չոս ու ասես, հաճախ ասես։ Ու ասես առաջ 10, հա, ես ասում եմ քեզ մի հատ նվեր եմ տալի կամ ու ասես առաջ 10, այս առաջ 10, որոնց ասես առաջ 10, ես ասում եմ ասես, հասկա, ումով չի սահմանված բազմաթիվ։ Որոնց է դուքի հոգնակի չի։ Այո, օքեյ, Ժորժան, ու մտրեցի հոգնակի կամեջը։ Կարան հանգան, կարան հանգան, կարան հանգան, կարան հանգան, կարան հանգան, որը պատահի մորդի, ոկե գնումա, բոլորն է պատահում է մորդի, Ախր որոնց ու մի հոգնակի չի, որոնցով նախստանը ոնց որ դուք 10-ը գալիս եք, հաշվում եք ընտրել, 10-ը ու 10-ը ընտրել, չես կարաչի ասես 10-ը 4-ը, բայց կարասին հարցը չես ասի, չէ՞ որին ենք ասես ու մտրես։ Հա, 10-ը։ Դա հիմա մի հատ ասեմ, ես մի հատ ուղղորդում եմ անեմ, ասում եք լրացում մի վարքան ինտերվյուից հարցը գալիս, ասենք ինտերվյուից ու վերցրեցիք, ասում եմ, ով անցավ ինտերվյու։ Չեմ ասում, ովքեր անցան ինտերվյու։ Հա, ով մի հոգ։ Ով։ Կամ չես ասի որը։ Այս նշանակում է, որ ես 20 հոգուց ով անցավ ինտերվյու, վերցրել եմ, չէ՞։ Ով չի ասել։ Շարքի կարան, զարմանակական չկա մեկ անիքան։ Գևորգ։ Ստեղ քանի որ աստու որդիները ու ընտրեցին ու մենք գիտենք, որ ասենք 4 հոգի չի կարան դի մի հոգու ընտրեցան։ Բայց կարող կարա ու ինչի՞ չի կարող։ Չէ, 4 ցղամարտ մի քիչ։ Ստեղ ասում եմ, մոդելը կա, բայց այնպես մոդելը։ Օկեյ, գերո ջան, հիմա ուղղում եմ, հա։ Ինքը չեն կարող, եթե աստուորդիները լինեն այսօր, չէ՞, բայց մենք ստեղից դեսերը կոնտեքստը դիցերը մզգրուսը, հասկանում եմ, որ սա երբ այն ես իմ եմ, թիվն է նշարժի երբա, չէ՞։ Հիմա դե ժամանակիշ դիտես հնարավոր է, որ 4 հոգին մի հոգի ուտվես։ Մենք ստեղ չի ասում, որ հնարավոր չէ, ասում եմ, որ 4-ը մենք մեր
վերացական ձևով է, չէ՞, պատկերացնում ես ամեն ինչը։ Այսինքն մենք մեր ուղեղում մեղած մոդելներով ենք ուզում պատկերացնել իրացկերածը։ Բայց դա կարող մեզ շեղ, հետո մենք ինչ ենք անում, վերացում ենք առանձին բառերին ու անալիզ ենք կարող, որ տեսնենք վերացարկումը ճիշտ է կատարված թե չէ։ Հա, այսինքն վերացողի ասոցիացիա, բայց արդյոք ճիշտ գնաց, հիմա բառերով գործում ենք։ Լավ, համաձայնենք, որ ստեղ որդիներ եւ բառից կապերի մասին ընդհանրապես չասում ինչ դիտի կապ։ Ստերից կարա 4 օրին ստերից մի օքին դրեր, ես ստերից մի օքին կարա ասենք բոլորին ընտրել, մնացածի հասել սա մի շատերի կապը։ Օքեյ, կարա միջևական գրանցածությունները ստեղ հատումներ ունենան, օքեյ։ Այսինքն այս երկուսը համսեր, մեկը սրա համբերան, համբերանն է, այսինքն մենակ իրան է։ Կարա, չէ, ինքը ստեղ ոչ մի տես ինֆորմացիա չի կարող։ Համաձայն եմ սրա։ Ինֆորմացիա չի կարող։ Բայց դրանց ու ինֆորմացիա դրած գործենք հասկանալ արդյոք տեսա թե չէ։ Բայց այս էտապում մենք ունենք էս, հա, մենք իրավություն ենք էս բանի շղթենք այն տարբերակները զուտ էմոցիայից ելնելով։ Այստեղ շատ կարևոր է որ հենց ասում ենք արդյոք աստուբորթիները առաջանում աստուբորթին ու ստես պատուիրը տալի դա, չէ՞։ Հա գնաց էմոցիոնալ կա, հանի աստուբորթիները։ Հա գրիս իվաների որդիները ցես բան արեց։ Հա մի անգամ զառնա, մենք ասենք 100-ից գնանաս էլ դա, չէ՞։ Okay, այսինքն այս բառը աստու որդին է, միշտով ենք էմոցիոնալ կապ առաջացնում։ Հենց կտեսնում ենք էմոցիոնալ կապ առաջացնում, միանգամից իրան հանում ենք, հա, նաեւ ոչ մենք որդիներով հասկանանք, այսինքն որդիները կա ըստ նախատեսության այս կապերը տալիսը։ Okay, որ դառնում աստու որդիները, դա ուղղակի բնորոշում է, այս պահին մենք ունենք աստու որդիները եւ մնացած որդիների տարբերությունը, մենք չենք կարող տարբերություն դնել, եթե ունենք, okay, կդնենք։ Չէ՞։ Այսինքն փորձում ենք ամենքայլին էմոցիոնալ բան անել։ Գնացինք շարունակություն, արդ օրերին հսկաներ են ապրում երկրի վրա։ Ինչ են հասկանում։ Գևոր, մեր նշած այդ ինտերվալում ժամանակամիջոցում այդ ժամանակամիջոցում երկրի վրա, որտեղ եւ մարդիկ էին ապրում եւ աստուգորդիները ընտրում էին ինչ գիտեն։ Նայեք, հսկաներ են ապրում։ Այս նույն միջավայրն է, այդ երկիրը իրաց պատկերացնում երկիրը։ Երկրի վրա, որտեղ այդտեղ է, հա, երկրի վրա կա։ Այսինքն այն տեղը, թե կուզ այդ երկիրը, այս երկիրն է, թե այս երկիրը չի։ Հա, բայց ինքը նշում է երկիրը, այդ երկիրը ինչը որ նշում է, երկուսները այդ նույն ժամանակում այնտեղ են, օքեյ, տենց են հասկանում, ուրիշ ոնց են հասկանում։ Արմեն, ընտրության արդյունքում օքեյ, բայց այստեղ ամիջական կա, այդ կապը տալիս է, որ ընտրության Պակարան ենթադրեք, բայց այդտեղ չկա, հա, այսինքն ամենակարևորը կարա սենց նանայք, հա, կարա սենց լինի, բայց այս պահին մենք չգիտենք, այստեղ էս ինֆորմացիան չկա, այսինքն շարունակությունից կհասկանանք, հա, կարա ենթադրությունները շատ են, հիմա կարևորը ի՞նչն է, ենթադրություններից վերենք հասկանանք ինչն է ստեղ գրած, հա, այստեղ գրածնելն է կապված մենք ոնց հասկացանք, բայց դե առանձին կտրտելով, հա, բառերը, փորձենք հնարավորինս մաքրենք, հա, որ արդյոք ստեղ կապ կա, չկա, բազմանալը չեյով սարքեցինք, տեսանք հապապա էլի առաջանում, չեյով սարքում ես չի կտնում, այսքան զուտ բարային եմ նախատասում անալիզ արինք, չէ։ Ոկե այսքան այդ մեր մտքի եղած ասոցիացիան մենք չենք անտեսում, ուղղակի դիտարկում ենք, հա, իմ մտքով սենց անցա, որ կապ կա, բայց այս պահին ստեղ այդ կապի մասին չի խոսում, ամենակարևորը է դա, ուրիշ կարծիք։ Այսինքն այդ օրերին նշանակում է զուգահեռ պրոցես է, հա, այսքան այս օրերին այդ աստուգորդիները դուստեր առան, ասես ընթացքեր դիմում, մեկ էլ այս պահին ապրում են, հա, քնդինուս, հա, դենց ենք հասկանում, համաձայն ենք սրել, գնացինք առաջ։ Լավ, ստեղ դուք մի օգնի վարկը։ Հասկանալի վրա է մի բառ կենտրոնում ենք ու գնենք, հա, որ ասում ենք հասկաները են ապրում, այդ հասկաները ինչ ենք հասկանում, ինչ հասկանում են ապրում։ Ուղղակի չի նշվում։ Բարերը մենք կան։ Հասկանում եմ, ընդհանուր կոնտեքստը վերաբերվում է աստու որդիներին ու մարդկանց, եթե ասում ենք հասկանում չենք ասում ինչ տիպի, ուրեմն հետեւաբար դա պետք է վերաբերվի։ Որ տիպ են, էլի։ Հնարավոր է մարդկանց մեջ նաև հասկանալ են մտնում եւ նրանք են դրանց դուստրել են։ Այս առաջինի հետ ու երկրորդի հետ մի հատ կապը որն է, որ ժամանակային դեր չէ։ Հասկանա այս ժամանակ, հիմա ասում ենք հասկանալ ասել այդ օրերին Հազուկները են ապրում։ Հա, կամ դինոզավրեր։ Դինոզավրեր։ Այդքան կարող են մրցին ինքը ասել, ոսկեդի շատ հարաբերական բան ունեցել։ Դե, ասկա, հսկա ասացի ի՞նչ է։ Մենք էլ մտա հսկան հասկանանք ի՞նչ ասում։ Այս ի՞նչ հսկա շենք է, հա։ Մեծ։ Օկեյ։ Մենք հասկանալ ենք։
Բայց այդ ժամանակ չի կարող իմանալ, այսինքն մենք սկավելից ինչ-ինչ կարող հասկանանք, Գեղան։ Մեր այս բայի հասկացողությամբ, եթե հսկայից հետո չենք շեշտում, ինչ հսկան հասկանում ենք մարդ։ Բայց ինչ ենք հասկանում։ Չէ։ Մենք հասկանում ենք, որ ապրելու հասկանում ենք, նայ օրինակ ասենք, ես ասում շենքին, շենքի մասին, այդ ընթացում շենքեր են ապրում։ Հետո չէ, շենքը չի ապրում։ Անշունչար, շնչավորչապրից մեծ է, ես ենք ասում։ Բայց այս նշանակում, որ ինքը պետք է մարդ։ Հիմա հսկան, ասենք, հսկա փիր էր ապրում։ Ինչ փիրը չի կարա ապրում։ Այսինքն նոր գաղափար, նոր բառ ամ հասկացողության մեջ, որ իքսա պետք է պարզենս կամ ինքը որ դնել է հասկացողը։ Ասենք որ այո, հիմա ստեղ է ենթարկվում, ես հսկան իրականում չպետք է կապենք որևից է իշխանում, ես տենց եմ հասկանում։ Հսկա, ես հասկանում եմ, որ ինչ որ մեծ է, հələ միջերմա չեք էլ հասկանում ինչի նկատմամբ է մեծ, նո համենայնքս որոշոք է գրողի նկատմամբ մեծ է։ Հա, ինքը տենց է, տենց է գրում։ Գնացինք առաջ, գնացինք առաջ։ Մեծամասնությունը լավ, ասենք ասած եկանք այն բանի, որ ուղղակի այդ երկու հատ երևույթ ուներ տեղի ունենում, բայց իրար մեջ դեռ կապը չի երևում։ Նուքապ այնքանով կարա փորձի երևա, այնքան հսկաները իրանց նկատմամբ կամ չէ, բայց ոնց որ ասում են իրանց նկատմամբ չի այդքան էլ ասում, չէ՞։ Լավա գրողի նկատմամբ է էլի հսկաները։ Չէ՞։ Իրականում այդ համեմատությունը այդքան չեն կարող ասենք, մենակ ժամանակային ասենք դրանք նույն դիլույթում։ Լավ, մեծամասնությունը եկանք այս արձիկին, մարդը դեռ համաձայն չի, օքեյ, հիմա։ Չեն գործում համոզեք, հա, գործում են կանոնն է դիվացելու վերիցի։ Երբ ասում ողքիները մարդկանց դուստրերի հետ պարկեցին, ուղղակի պարկեցին, ոչ մի բան չի կարել, իրենց համար ողքիները ծնեցին։ Չէ, դե այսինքն եթե պարկեցին, նստեցին, եթե ողքիները չծնեն, կարող ուղղակի պարկել։ Ոս գրած իմենց են հասկանում են, որ պարկեցինց նաև ողքիները ծնեցին։ Ես ողքիները ծնելու համար, օքեյ, նրանք այն հսկաներն էին, որոնք հնուցի մեջ անվանի մարդիկ էին։ Հիմա եկեք նախադասություն դառնանք, նախադասությունը, եւ ասում որ ողքիները մարդկանց դուստրերի հետ պարկեցին։ Պարկել են ողքիները։ Իրենց համար ողքիներ ծնեցին, օքեյ։ Դες արդեն դա ասեցի, հա, պարկեցին եւ ծնեցին, նշանակում պարկելը այդ իմաստն է տալիս, օքեյ։ Հասկացա։ 10 պլյուս եք, չէ՞ սա ասեցի։ Օքեյ, հագիս եկեք խոսանք, ես դեռ համոչելի բանից բայ։ Ահա, ոսը կարա գրած է ծել երեսը։ Բարիզած կետոնան է։ Հա, դի կետոնը։ Մասը հասկանա։ Էմոցիոնալ, ասում եմ էմոցիոնալ ֆոնը հանում։ Փորձեմ նախադասություն հասկանալ։ Լավ, ստեղ բազը, չէ, այսինքն դրամաբանական կապա կին առան նրանց, հետո փարկեցին, որի արձանում երեխաներ ունեցան։ Ստեղ կա այլ տարբերակ, այլ տարբերակ չեմ տեսնի։ Գնանք շարունակություն։ Այս ավերջի նախադասությունը փոքր նայենք ու վերջ։ Նրանք այն հսկաներն էին, նրանք ովքեր են, եկեք ստեղից հասկանանք նրանք ովքեր են։ Ցնած այդ որդիները։ Որ ծնել էին այդ իրանք։ Չես գրում։ Աստծո որդիները դուստրել են։ Կարո՞ղ ես ասել։ Պատճառը հետևանքային կապի է։ Հերթով լավ, միացես բրեյնստորմի գնաց, հիմա հերթով առածին։ Արտուր։ Ասում են նրանք նախադասության մեջ։ Չէ, չէ, ցանկանում եմ, Վարդան, չեմի խոսած, ձեր բացածեք, խոսածեք։ Հետո ավելի դժվար է լինել։ Նախորդ նախադասության մեջ խոսում է Աստծո ու մարդու դիստրեկտի որդիների մասին, ու ասում են նրանք, հետևաբար վերաբերվում է խոսքը այդ ծնված որդիներին։ Ենթադրենք, ասա, հիմա դու ասա, հերթով ասա, օքեյ։ Արտուրը ասում է, որ նշում է, որ ես երկուսի արդյունքում ստեղծեց, հա, երեխան, հենց նրանք են հենց հղում անում երեխայի վրա։ Հիմա ասեմ, զուտ արդի հայերենի լեզվամատացությունից ելնելով, հաջորդ նախադասության նրանք բառը վերաբերվում են նախորդի ենթակային, ճիշտ։ Նախորդի ենթական եղել է Աստծո որդիները, ճիշտ։ Ես չեմ ուզում խորանալ բարդանության տերությունը։ Հա, բնակ, էմոցիոնալ ֆոնը հանում ես։ Չէ, եկ էմոցիոնալ չի, հանում ես, հանում ես, հանում ես։ Ես տրեյլինգ ես այն ինչ որ մենք ամեն իմաստը այն է, որ մենք էմոցիան պետք է ունենանք։ Նախադասությունը իմաստը լինի։ Օքեյ, Արսենը ասում է, որ նրանք էլ ասում որթիներն են, որտեղ նախադասության ենթակա պետք է ունենանք։ Լավ, Գեղամը հետո ցես ասեմ, Գեղամը։ Հնուց ի վեր նշանակում է նրանք արդեն կային հնուց եկած, այսինքն հնուց կարան լինեն միայն աստուորթիները, որթիները նոր են ծնվել նրանց։
Բայց դեռ շարունակությունը կարդացի նոր ասացի։ Հիմա արդեն պատկասա չեն կարդացել, հա, այդ բանը ո՞նց են կարդալու։ Լավ, օքեյ։ Ես էլ եմ մտքին, որ հնուց իվեր արդեն աստուորթերի մասին է։ Օքեյ, շարունակության վրա դա լրացրեցինք, եւ որ նույնը ասում եմ։ Նույնը, բայց նույնիսկ եթե հնուց իվերը չկարդայինք, նրանք այն հսկաներն էին արդեն հին Հա, կարող է աստու որդիներ, որ ասում են, այդ անվանի լինելու հենց արտահայտություն է, աստու որդիներ, որ կասված է։ Որակական տարբերություն կա այդ դեպքում, մարդը և հսկան։ Հա, ինձ ամենածտեղ հսկա է ասում, ամեն ասում է անվանի մարդիկ են, կարող անվանի լինել, ասում են, որ աստու որդի են իրան հատուկ, ասում են, հնարավոր է հսկան այստեղ նկատի ունեն հզոր մարդու Եթե աստծո որդին ու դուստրը ինչ են իրականում, իրանք կարող է դինոզավրը հսկան շենքի նա կարող իրարեն, չէ՞, կարող ասեմ հսկան շենքը, բայց հզոր շենք չգիտեմ։ Մեծ կարող ասեմ։ Մեծին ամիկի չէ, չէ՞, հատուկ, բայց օքեյ, արա կոնտեքստում նաև ինքը հզոր նշանակի։ Ստեղից ենթադրվում է, որ հսկա ասվածը այդ այն մարդիկ են եղել, որ ովքեր անվանի մարդիկ են եղել, քանի որ այդ վերաբերվում է աստծո որդիների, այսինքն աստծո որդերը դրանք եղել են մարդիկ, ովքեր ունեն Անվանի մարդիկ Այդ մակը փոխեք, անունը լրիվ ուրիշ բան, չգիտեմ, ասես Չիպոլինոյի արկածներն են քարտում։ Դա ձեր ուժը, դուք սա փոքր կարող եք ասել, չես ասում Չիպոլինոյի արկածը, բայց նախադասություն բարդ է, հա, ուղղակի վերելու։ Ուրեմն նա այստեղ ասել է, նախադասությունը կարողանաս ճիշտ վերցես, մեկը, չէ՞, վերցնում ենք, բաժանում ենք, անալիզ ենք անում, ուրեմն ի՞նչ ենք անում։ Էմոցիոնալ ֆոնը կտրում ենք, եթե էմոցիոնալ ֆոնը չկտրեցիր, Հիմա ասենք օրինակ բերեմ, հա, դա դեռ օրինակի վրա պատկես է։ Ոսպես ամեն մարդ սպանության կամ չգիտեմ, ես կերտոտ ворսի մթունակա, չէ՞։ Հիմա սա ամեն մարդը ու երեխի վրա մտու, սկսում է արդեն երեխի վրա կասկածել, օքեյ։ Հենց գնում ենք երեխա բար, ուրեմն անում ենք, դա նշանակում է էմոցիոնալ ֆոն մտավ։ Հենց էմոցիոնալ ֆոնը մտավ, արդեն դու պետք է ասես, թե դու նախնական միտքը ավելի ճիշտ էր, ավելի ջեներալայզդ էր, չէ՞։ Ընդտասես չէ ամեն մարդ չի սկսում Մենք մի երևույթ մեջ եմ մտա, որ էմոցիոնալ ֆոնը մտցնում, այդ ֆոնը միանգամից հանում եք։ Եթե այդ ֆոնը թողեք մեջ, ընդհանրապես ճիշտ եզրանումը չեն գա։ Օկեյ։ Աշխատել է էմոցիան։ Երուսը մեռավ ապրելով 905 տարի։ Եթե ասենք ինչ-որ մի նախադասություն են գրեցնում, գլուխ ծննդոց, գիրք ծննդոց, գլուխ եից։ Օկեյ, ու չեն հասկանում։ Ատվաս 15։ Ինչ են հասկանում այս նախադասությունից։ Որը չեն կարող ասել, պետք է ստուգենք, չէ՞, եթե չունենք տենց ինֆորմացիա, օքեյ, ուրիշ բացի։ Տարի ինչքան է տվել իրականում։ Այդ ասել էլի իրական չի, այստեղ իմաստն է, որ եղել է ինչ-որ ենոս, որը մարդ է եղել, հսկա կամ աստծո որդի, չգիտեք, իրանց բանով 905 տարի հետո մահացել է։
Երկրորդը, այսինքն ինչ ա ուզում ասի։ Ուզում ասի, այս նախանձը հիմա հիմնական իմաստը այն է, որ Լենոսը մեռավ։ Այդ գնացածը հրասնում է, թե ոնց մեռավ, կամ ինչ ապրելով իրականից ինչ թողելով, հա՞։ Օքեյ, ուրիշ կարծիք։ Առաջ է ասում եք թագավորը ապրեց, հետո թագավորը մեռավ, թողնելով իր հետևից էս ինչ, այն թողնելով մի բան անում եք, դիմ ապրեց, հետո մեռավ, այ այսքան դեպքում ուզում եմ ասել, որ կապիտոն պարզ նախադասություն ունի, որ մարդը ապրել է այդքան տարի, բայց թագավորը մեր ենթագիտական գաղափարը, որ այդքան հնարավոր չի ապրել։ Օկեյ, իսկ հնարավոր չի ապրելը մենք ստուգում ենք հետևյալ կերպ, հա, կամ այս հիմա 105 տարին սա երբ որ եղել է, կարող ենք ասել, ասել 105 տարի է, ասել չի ասում երբ է եղել Գերոսը։ Հենց այդ արդի պազեն երբ է եղել նախ Գերոսը, Գերոսը կարող է եղել այն ժամանակ, որտեղ մի տարին արևի բնույթի հետ չէր ասոցացվում, չէ՞։ Եկ բանի շուրջը, ասենք սա արևն է, թե երկիրն է, չէ՞, իրական բնույթով չէր չափվում, ենթադրենք սկի բնույթի մասին էլ չգիտեին, այն ինչ-որ մի հատ բան էին սարքի, ենթադրենք քանի ինչ-որ մի երևույթի հետ կապել էին, ու ասում են երևույթի ամեն մի բնույթը, ենթադրենք կարծում եմ բնույթն էլ լավ չի հասկանում, չէ՞, կամ հասկանում, չգիտենք, այսինքն կարելի չափան միավոր, որով չափել են 905 հատ, ինչ որ բան։ Որը կարա համակնի մեր չափը։ Որը կարա համակնի, որը կարա չհամակնի, ասենք հատ պետքա ստուգենք, հա։ Ստուգելով ու իմանալ Երուսը երբ աԵղել, ներառում եմ որ իմանալ, կարա հետաշխում եք իմանալ, բայց հետաշխումը դժվարներ ու դա չգիտի իշքան հետ գնանք։ Մենք Երուսը կարա որ ըստեղից հետևություն, այ Երուսը մենք չենք կարա իմանալ երբ աԵղել, չէ՞, կարող ենք չենք կարող իմանալ։ Այստեղ մենք դա լինելու պահը կարող է ես քնովան, շատ դեպքեր իմանալ ինքը երբ աԵղել։ Իրականում լրիվ դեպքերը հավասարում են։ Իմաստը այն է, նախադրության մեջ մենք բան ենք գրում, այսինքն որտեղ ինքը գրած։ Օկեյ, դու աստվածա շնչի մեջ ա, ուրեմն ես այսքան ինֆորմացիա վերցնում եմ, որ մենք արտացել ենք սա։ Այսինքն որտեղ մենք թվի մասին պատկերացում ենք ասում, դա երբ կարող լինի։ Այս առանց դա ինքը ուղղակի որ ինչ որ մարդ ապրել է այսքան տարի ու մեռել է։ Բայց կարող է տեսնել։ Ինչ է նա։ Դե կարա քիչ հակասություն արում ստեղ, այսինքն որ կոնտեքստը տեսնում ենք ստեղ, այսինքն մի քիչ ստեղ կոնտեքստը լցնում ենք մեզ օգնի։ Օկեյ, սկզբից մտածում ենք սենց։ Եթե մտածենք սենց ու սենց մնանք, այսինքն վերլուծությունը ճիշտ չի կատարվի, չէ՞։ Միա գնում ենք, ասենք Երուսը մեր, Երուսը գետ մեր։ Դա ստեղ մի փոքր պաուզա տանք, մենք հասնենք բառապատին։